Բարի երեկո ձեզ, սիրելի հայրենակիցներ, բարի երեկո։ Ինչպես եւ խոստացել էի, այժմին առաջարկում եմ միասին վերլուծել Նիկոլ Փաշինյանի այսօրվա ուղերձը, որ նա հաղել է ժողովրդավարությունների սամիտին, մի քանի Վարքյան ոտներս կաղկցենք, նորից ասեմ բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ, որ ընդունել եք միասին այս պահին ժամանակ անցկացնելու, մտորելու, տեղեկանալու իմ այս առաջարկը, եւ ինչպես ցերեկը արդեն անոնսել էի, ազդարարել էի, ուզում եմ միասին խոսենք Նիկոլ Փաշինյանի այսօրվա մասնակցությունից ժողովրդավարությունների գագաթաժողովում, գագաթաժողովին, այսպես ասած, եւ միասին քննարկենք իր ելույթը։ Ինչպես տեսակ, իմ այսօրվա ուղիղ եթերը վերնագրել եմ Նիկոլն ու գագաթաժողովը սուտ, դատարկ եւ վնասարար։ Եվ ուզում եմ այս երեք պոզիցիայով, ստի, դատարկության ու վնասարարության պոզիցիայով միասին վերլուծենք, թե ինչի էր Նիկոլը գնացել մտել ճղտվել այդ գագաթաժողովի վիդեո ստրիմի մեջ, ինչն ասաց, որտեղ նորից խափեց, որտեղ խոսաց հիմարություններ եւ ինչով էր դա այս ամենը վնաս, կրկին անգամ վնաս Հայաստանի եւ Արցախի շահերին։ Եվ այսպես Նիկոլ Փաշինյանի ելույթը ամբողջությամբ տևել է մոտ 3 րոպե 40 վայրկյան, բայց ինչպես քանիսս ասել եմ, նա աներեսության, անբարոյականության, ստի համաշխարհային չեմպիոն է, որովհետև անգամ այդ կարճ ժամանակահատվածում նա կարողացել է խոսել մի քանի տոննա սուտ, նա կարողացել է խոսել հիմարություններ եւ նա կարողացել է չխոսել այն ամենից, ինչից որ պետք է խոսել։ Գնանք ուրեմն հերթով։ Եթե հիշում եք, Նիկոլ Փաշինյանի ելույթը բաղկացած էր երկու մասից, հա՞։ Առաջի մասը նա հաղթական զեկույց էր ներկայացնում ժողովրդավարության ռահվիրաներին, թե ինչպիսի համաշխարհային ռեկորդներ է սահմանել Հայաստանում ժողովրդավարությունը, եւ երկրորդ մասը վերաբերում էր ադրբեջանական ագրեսիային, Հայաստանին, Արցախին եւ խաղաղության, այսպես ասած, օրակարգին։ Ինչպես արդեն հասկացաք, ստի հիմնական մասը վերաբերում էր ժողովրդավարության նվաճումներին, ճակերտավոր նվաճումներին Հայաստանի, որտեղ Նիկոլ Փաշինյանը մի քանի համաշխարհային մակարդակի կեղծիքներ, մանիպուլյացիաներ ստեր ասած, առասարակ է Հայաստան այդտեղ հայտնվել, որովհետև եթե վերցնենք զուտ իրական իմաստով, Հայաստանը ժողովրդավարություն չէ, անգամ ամերիկյան արևմտյան դասակարգումներով Հայաստանը ժողովրդավարություն չէ։ Եվ ես քիչ հետո ձեզ կհիշեցնեմ հենց արևմտյան, ամերիկյան եւ այլ դասակարգային աղյուսակներով, ռեյտինգներով, որ Հայաստանը ժողովրդավարություն չէ։ Հետեւաբար ակնհայտ է, որ այդ հավաքը բացարձակ կապ չուներ ժողովրդավար լինելու կամ չլինելու հետ։ Բացառապես աշխարհակահաղաղական նպատակներ հետապնդող ժողովրդավարության դրոշի տակ, կոնկրետ Ամերիկայի Միացյալ Նահանգների աշխարհակահաղաղական ինիցիատիվան է, որը ի դեպ առաջինը չէ, առաջինը եղել է, հիշեցնեմ ձեզ, 21 թվականի դեկտեմբերին, որտեղ Նիկոլ Փաշինյանը նորից մասնակցել է, նորից հիմարությունները դուրս տվել եւ այն ժամանակ անգամ ես կտրուկ ու բուրըն քննադատել եմ իրեն, թե ելույթի, թե մասնակցության պահով։ Այսինքն ֆիքսենք, որ Հայաստանին որ հրավիրել են այդ ժողովրդավարական գագաթնաժողովին, դա չի նշանակում Հայաստանը ժողովրդավար երկիր է, դա նշանակում է Ամերիկայի Միացյալ Նահանգներին պետք էր, որ Հայաստանը ներկա լինի, այնպես ինչպես պետք չէր, որ այլ պետություններ ներկա լինեն եւ ներկա չեն գտնվել։ Նիկոլ Փաշինյանի ճառի առաջին մասը վերաբերում էր այսպես կոչված միջազգային վարկանիշային ժողովրդավարությանը վերաբերող միջազգային վարկանիշային ցուցիչներին, որտեղ նա պարզապես նորից ասեմ, գերազանցեց ինքն իրեն, հա, Տիկին Աննա Հակոբյանին ասեք, որ
Այդ կակաչ տնգելուց, հողերի այդ խաղալուց հետ բերի ժամուսնում, բերի նստասնի վիդյոյի դիմաց, ինչքան էլ փորձի շեղել իրանին քննադատությունից ու բովանդակությունից, ինչքան էլ բույսերի ու կենդանիների հետ խաղացնի ու տանի քաղաքից դուրս նրվերը հանգստացնելու համար իր ամուսնու, դա չի ազդելու, նա անհույս այլևս, և իրեն հետապնդելու են և կենդանի, և ցավոք սրտի իր ձեռամբ անկենդան դարձած հայերը, թե իրականության մեջ, թե երազներում, ուստի չեք փախնելու է ձեր հողամասից մեկը, հիմա վաղթեոշ հիմա նայելու եք սա։ Եվ այսպես, Նիկոլն ասում է, որ Freedom առաջի ցուցանիշ, ասում է, Freedom House-ի ռեյտինգով, որը վերաբերում է համացանցի ինտերնետի ազատության աստիճանին, Հայաստանը դասվել է ազատ երկրների շարքին, վաո։ Միամիտ հեռուստադիտողը վստահ են ձեզանից 99.9%-ը չի էլ ժամանակ գտել կամ ցանկություն ունեցել մի հատ տեսնել, թե ինչա խոսում Նիկոլը։ Դե ես ձեզ խոստացել եմ մաքսիմալ հետապնդեմ իրեն իր բոլոր հանրային ելույթներում, բացահայտելով սուտը, կեղծիկը, հերձելով իրան այդ իմաստով, և ձեզ ներկայացնեմ հիմա հերձման արդյունքները։ Ուրեմն Նիկոլն ասում է, 22 թվականին Freedom House-ի զեկույցով համացանցի ազատության դասակարգմամբ Հայաստանը ազատ երկիր է, ուրա տավարիշի։ Ես նստեցի և նայեցի, ուրեմն Freedom House-ի այդ զեկույցը տարբեր տարիներին Հայաստանի վերաբերող։ Հիմա կողքից կթվա, որ դա Նիկոլի շնորհիվ մենք հասել ենք ազատության այդ աստիճանի, չէ, Նիկոլ, չէ, այս երկրում կան մարդիկ, ովքեր հիշողություն են, կարդալ գիտեն և խիզախություն են քեզ ասելու, որ դու պորոտախոս, ստախոս ես ես պարագայում, որովհետև Հայաստանը դասվել է ազատ համացանց ունեցող երկրների շարքին, ոչ թե քո օրոք, քո շնորհիվ, քո պսևդո ժողովրդավարական բարեփոխումներով և այլ հիմարություններով, որ դու փորձում ես կերակրել մեր ժողովրդին, չէ, ժողովուրդ ջան, Հայաստանը եղել է ինտերնետում ազատ, նույն Freedom House-ի զեկույցներով, 13 թվականին, 14 թվականին, 15 թվականին, 16 թվականին, 17 թվականին մի քիչ մեր ցուցանիշը պակասել էր, բայց 18-ին, ի դեպ, կապ չունի դա Նիկոլի հետ, որովհետև ռեյտինգը հաշվարկվում է մինչև մայիս ամիսը տվյալ տարվա, նորից մենք ազատ երկիր ենք, այսինքն բոբո նախկինների օրոք, ավտորիտար, չար նախկինների օրոք Հայաստանը արդեն ազատ համացանց ունեցող երկիր էր, Սերժ Սարգսյանի կառավարման 10 տարիներից կեսից ավելին, մնացածի զեկույցները պրոստը չեմ նայել, 12 թիվը, 11-ը, 10-ը եւ այլն, մենք ազատ երկիր էինք համացանցում, ուստի դու ոչ մի կապ չունես դրա հետ, դա նախկինների նվաճումն է, նախկիններից եկած նվաճումն է, դա նախկինների օրոք ազատ համացանց է եղել, նախկիններից եկած ցուցանիշը, որը ընդամենը տարբերություն հա այլ ցուցանիշների դու քակնած չես արել կարտահայտության համար, այստեղ կարող ենք ասել բղավո Նիկոլ, որ այս մի ցուցանիշը դեռ վերջնականապես քակնած չես արել, ինչպես լիքը այլ ցուցանիշներ եւ նվաճումներ։ Ուրեմն Freedom House-ը, տեսեք, Նիկոլը շատ խնդալու բան անում է, բացի նրանից, որ իրան վերագրում է մի բան, որ միջև իրան եղել է որպես նվաճում, այդ կազմակերպությունը Freedom House-ի ունի 3 զեկույց, 3 տեսակի զեկույց է անում, մեկը համացանցի ազատության, մյուսը ուրեմն ազգերը տրանզիտի մեջ, այսպես է կոչվում, անցումային ժողովրդավարությունների վերաբերյալ, որտեղ քննում արևելյան Եվրոպայի և հետսովետական երկրների ժողովրդավարության աստիճանը, և երրորդը կոչվում է Global Freedom Score, Global Freedom Report, այսինքն համընդհանուր ազատության զեկույցը։ Հիմա Նիկոլը վերցնում է այս 3 զեկույցներից մեկը, որով Հայաստանը ազատ է դասվում, բայց դա իր շնորհքը չի, դա վաղուց մենք ազատ ենք, համացանցը դեռ Սերժից եկած ազատ է։ Երկրորդ զեկույցը, ուրեմն այդ Nations in Transit, այսպես ասած, անցումային ժողովրդավարությունների մասին, ինքը չի մեջ բերում բնականա իրան, ձեռ չի տալի, որտեղ սևով սպիտակի վրա գրածա, որ Հայաստանը հիբրիդ ռեժիմ է, հիբրիդ, նորից կրկնեմ, չշփոթեն հարգելի վարորդները, մեքենայասեր, ավտոսեր, մարդիկ, հիբրիդը ստեղ վատ բառ է, եթե մեքենայի մեջ հիբրիդը լավ բան է, տենց բոլորին, ես մեքենայից հեռու եմ, բայց գիտեմ, որ հիբրիդ ենս ուզում, քաղաքականության մեջ ռեժիմի տեսակետից հիբրիդը վատ բան է, այսինքն Հայաստանը դասվել է
հիբրիդային ռեժիմների շարքում։ Ավելին ձեզ ասեմ, նույն կազմակերպության երրորդ զեկույցում, որը կոչվում է այդ Global Freedom-ի զեկույցը, այսինքն ընդհանուր զեկույցը ազատության, համաշխարհային ազատության զեկույցը, Հայաստանը նորից հիասթափեցնեմ ձեզ, այո, հիբրիդային ռեժիմների շարքում, այսինքն Հայաստանը վաբշե ժողովրդավարություն չի, անգամ ամերիկյան գրանցում ունեցող միջազգային կառույցները, եւ Նիկոլ, ինչ որ այսօր մեջ էր բերում Freedom House-ից, գլուխը պատով էր տալի, որտեղ խափում էր, որ Freedom House-ի մյուս երկու զեկույցներով մենք հիբրիդային ռեժիմ ենք, ավելին այս տարվա զեկույցը Freedom House-ի արձանագրել է, որ Հայաստանի ցուցանիշը մի միավորով էլ իջել է, իրավիճակը վատացել է, ես էլ ասեմ, որ ֆիքս է, ուստի այսօրվա իր այդ պորոտախոսությունը ազատությունների և ես իմինչերի մասին Freedom House մեջ բերելով կեղծիք է, բացարձակ կեղծիք, երևի սենց ավելի լավ է, հա։ Այս մեկ, հասանք հաջորդ զեկույցին, ուրեմն մյուս բանը, որ ինքը բերում է, որ ծիպ Հայաստանը ալամ աշխարհի ժողովրդավարությունն է, հետևյալն է, ուրեմն լրագրողները առանց սահմանների, Reporters Without Borders, միջազգային կազմակերպության, համաշխարհային պրեսայի, մամուլի համաշխարհային ազատության ինդեքսն է բերում 2022 թվականի։ Ու էլի կմտածեք, որ այո, ինչ աննախադեպ պրոգրես է իրականացրել Հայաստանը այդ վարկանիշի շնորհիվ։ Բացում ենք վարկանիշը, կարդում ենք եւ տեսնում ենք ինչ, մի նորից զարմանահրաշք իրավիճակ։ Հայաստանի տեղը համեմատաբար բարելավվել է ցանկում, բայց Հայաստանի միավորը իջել է, մամուլի ազատության միավորը գնահատականը իջել է, այդ ոնց որ դասարանում դուք ստանաք 10 բալանոցով 6 ու դասարանում գրավեք երրորդ տեղը, ենթադրենք երրորդ տեղը, բայց ձեր գնահատականը 6 է, դուք բացարձակ վաբշե դեմոկրատի չեք, դուք վաբշե չունեք այդ արժեքային համակարգը թմբկարելու որևէ ռեալ հիմք։ Նորից կրկնեմ, երկրորդ իր մեջ վերած ցուցանիշը նույնպես մանիպուլյացիա է, որովհետև Հայաստանի ցուցանիշը համաշխարհային մամուլի համաշխարհային ազատության ինդեքսում ոչ թե դիրքով, այլ գնահատականով իջել է, իջել է մոտ 3 բալ, եւ սա նույնպես վերաբերում է Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարման տարիներին այս պարագայում, ֆիքսենք սա նույնպես, ավելին ասեմ ձեզ, ուրեմն այդ ցուցանիշով Հայաստանը գտնվում է, ուրեմն կյանքում չեք կռահի, որ երկու երկրների արանքում խոսքի, որ մենք ժողովրդավար ենք, այնպես Նիկոլ այսօր դա զեկուցում էր աշխարհին, ուրեմն մեզանից առաջ Գամբիանա, մեզանից հետո Սուրինամը, բացարձակ չեմ հեգնում, ոչ էլ այնպես աշխարհագրական անվանումների հետ կապված կատակներ եմ անում, չէ, ուզում եմ ասեմ խոսքի հետ, որ բան ենք անում, համաշխարհային տոն ենք անում ժողովրդավարությունների, հիշենք, որ Հայաստանի ցուցանիշը վատացել է, Հայաստանն էլ գտնվում է Գամբիայի և Սուրինամի արանքում, ուրա դիմոկրասի, ավելին ասեմ ձեզ, Հայաստանից առաջ են այդ ցուցանիշով, այնպիսի երկրներ, ինչպիսին են Բուտանը, Կաբո Վերդեն և Բուրկինա Ֆասոն, ուրա տավարիշի, Նիկոլ Փաշինյան այսօր աշխարհին զեկուցում է մի բան, որը ավելի երկար զեկուցելու, այսենց լեզու ավելի երկար կունենան Բուտանի թագավորը, Կաբո Վերդեի ղեկավարը և Բուրկինա Ֆասոն, հա, մոռացա նաև մեզանից առաջա բանը, Կոտ Դիվուարը նույնպես մեզանից առաջա, այսինքն ահա այսպիսին է դեմոկրատիայի ժողովրդավարության վիճակը Հայաստանում, նաև այս ցուցանիշով, որը վատացել է ու մեզանից առաջ այսպիսի չքնաղ ժողովրդավարություն ունեցող այլ երկրներ կան։ Հաջորդ ցուցանիշը, որը նա մեջ էր բերում, վերաբերում է Economist Intelligence Unity ցուցանիշին, այսինքն դա բրիտանական think tank է, որ աֆիլիացված է Economist պարբերականի հետ, Economist Intelligence Unit, որը որ տարբեր զեկույցներ է պատրաստում, այդ թվում դեմոկրատիայի ժողովրդավարության հետ կապված, ուրեմն եւ այստեղ նույնպես Նիկոլ Փաշինյանը իր երեսը սարքելով բեգեմոտի հետույքի կաշի,
համաշխարհային առաջնորդների մոտ, իսկ նո այդ բլոկի այդ ճամբարի առաջնորդների մոտ, այդ հաստատած կաշվով, բեգեմոտի հետույքի կաշին հակած, խոսում էր այն մասին, որ Հայաստանը 7 միավորով ավելացրել է ինդեքսը եվրոպական այս ուրեմն վարկանիշում։ Նո, այստեղ էլ նա գլուխը պատմում տալիս, որովհետև այս վարկանիշով ժորժան Հայաստանը շարունակում է մնալ որտեղ, ճիշտ է, հիբրիդային, կրկնում եմ, հիբրիդային, վատ իմաստով, դա վատ բան է ռեժիմի համար, էլի, այն էլ այն ռեժիմի համար, չասեք մենք էլ ենք հիբրիդային, մենք էլ ենք հիբրիդային մեր ժամանակ, բայց մենք չենք տրստում կներեք բարիս համար, ժողովրդավարությունը որպես Հայաստանի արտաքին քաղաքականության այցեքարտ, որովհետև գիտենք, որ ժողովրդավարությունը անվտանգության դրսի այդ բաները անվտանգություն չի ապահովելու, ժողովրդավարությունը նպատակ չի միջոց ամրապնդելու պետությունը, և զբաղված ենք անվտանգային միջավայրի ամրապնդմամբ զուգահեռաբար կառուցելով ժողովրդավարություն, ինչպես տեսակ ինտերնետի համացանցի ազատության ինդեքսը մեզանից է եկել այդ ազատությունը, մեր ժամանակ է եղել, իդեպ հիմա ոմանք կքննադատենք, ասեն փակեք ինտերնետը, այս սրիկաները չկարողանային մարդկանց խաբել, ֆրցնել ու գալ իշխանության, վստահաբար այդպիսի մեղադրանքներ հիմա կհնչեն։ Եվ ահա ուրեմն Նիկոլի ասած էս վերջին փաստը նույնպես մանիպուլյացիա է, որովհետև Հայաստանը նաև Economist Intelligence Unity տվյալներով հիբրիդային ռեժիմ է, այսինքն տենց ոնց է կոչում, էշի ու ձիու խառնուրդը ոնց է կոչում այս դեպքում, ջորի էլի, տենց ժողովրդավարության իմաստով մենք ջորի ենք, ուստի Նիկոլ Փաշինյանի այսօրվա այդ ջորու հրճվանքը, ջորային հրճվանքը մեղմ ասած որևէ օբյեկտիվ հիմքեր տակը չունի։ Այս հլը ես ձեզ մեջ բերեցի, այն ինչ որ Նիկոլը մեջ էր բերում որպես հաջողություններ, որպես նոր նվաճումներ, որպես Հայաստանում ժողովրդավարության զարգացման միջազգային ամրագրված ցուցիչներ, երեքն էլ տեսակ, որ կամ սուտը կամ մանիպուլյացիա, բա Նիկոլը ինչու չխոսեց օրինակ Transparency International-ի զեկույցի մասին, որ այնքան ապաշկերա վատն էր իրանց համար, որ նա կառավարության միստին չէր կարող թաքցնել, որ իր համապատասխան տեղը այրվում է և ծուխա դուրս գալիս, և անգամ այդտեղ խոսեց, հետո ինչ-որ խորհրդակցություններ արեց և այլն։ Բա ժողովրդավարության բաղկած չի մասնակ կոռուպցիայի դեմ պայքարը, որտեղ համաշխարհային առաջնորդը, առաջատարը կոռուպցիայի դեմ պայքարի արձանագրման Transparency International-ը համապատասխան բանա արել, համապատասխան տեղներ էդ Նիկոլ, բախի դրա մասին չէիր խոսում, բախի չէիր խոսում ամենը, նույն ամենը խնդալը չէ, ամենը հարավերում է Նիկոլին ժողովրդավարությունների սամիտին, բայց դրանից մի 10-15 օր առաջ հրապարակում է իր պետ դեպի զեկույցը, այդ թվում Հայաստանի մասը, որտեղ արձանագրված են բազմաթիվ խախտումներ, ընտրական իրավունքի խախտումից մինչև բռնություններ, խոսքի ազատության խախտումից մինչև փոքրամասնությունների իրավունքների խախտումներ, այսպիսին է աշխարհը, ժողովրդ, ցինիկ և ռացիոնալ, այսինքն նույն միևնույն երկիրը հրապարակում է զեկույց, որտեղ արձանագրում է, որ Հայաստանում քխ վիճակ է ժողովրդավարության իմաստով, լիքը ոլորտներում, հետո այդ ղեկավարին այդ երկրի հրավիրում է ժողովրդավարության տեսեի բանի պարադի ժողովրդավարության գագաթաժողովին, ահա, բախի չես խոսում այդ դրա մասին Նիկոլ, եւ այլն եւ այլն, հա, ամենախոխմը, ուրեմն այսօրը ժողովրդավարությունների գագաթաժողովն այրեք առավոտյան միջազգային իրավապաշտպան արևմտյան Amnesty International կազմակերպությունը, իրավապաշտպան կազմակերպությունը հրապարակում է իր տարեկան զեկույցը, որտեղ նորից Հայաստանի մասով արձանագրված են լիքը քխ բաներ ժողովրդավարության մասով, ոստիկանական բռնաճնշումներից, բիրտուժից, լրագրողների գործունեության սահմանափակումից սկսած, եւ այլն եւ այլն եւ այլն։ Մեր մամուլը գրել է այսօր Facebook-ում, էլ բազմաթիվ օգտատերեր այդ զեկույցը մեջ էին բերում, այսինքն ուք հասկանաք, որ այդ ժողովրդավարության գագաթաժողովը բացառապես քաղաքական միջոցառում է, բացարձակ կապ չունի զեկույցների ժողովրդավարության վիճակի եւ մնացածի հետ։ Լավ, այսինքն ենթադրենք, հոշիմ, Նիկոլը քխ բաներ խոսած, չենթադրենք, քխ ապուշ բաներ խոսած, բացահայտեցինք իր ստերը,
իրա մանիպուլացիաները քիչ առաջ ես դե սաղ ներկայացրեցի, բայց ենթադրենք ինքը գնացել է անդեղ ազգային շահը առաջ տանելու համար. Այսինքն ես պատրաստ եմ աչք փակել այդ ապուշությունների վրա, ու Նիկոլի դեպքում դա դժվար ասում եմ ասում, բայց եթե հանկարծ տեսականորեն ինքը պաշտպաներ ընդեղ Հայաստանի եւ Արցախի ազգային շահերը, այսինքն ելույթին իմաստը լավ, ինքը իր կներեք բարիս համար համապատասխան էրոգեն զոնաների այդ խաղաց ժողովրդավարության անվանտակ գրգռվում է երևի էրոգեն ժողովրդավարական զոնաների այդ խաղաց, լավ, երկրորդ մասը նվիրում էր Արցախին եւ Հայաստանին, եւ ինչ ասած նա, երբ որ որպեսզի հիմա ձեզ չծանրաբեռնեմ իր ելույթով, ասեմ, որ ոչ մի նորմալ բան էլ չասեց. Անդեղ մի հատ սապոնվեց ընթացքում, հաջողացավ ամերիկյան կողմին, որ ամերիկյան կողմն է 22 թվականի սեպտեմբերին իթիվս այլ միջազգային գործընկերների կանգնեցրել ադրբեջանական ագրեսիան, ու այստեղ չեմ ուզում մտնեմ մատի ու մատանիների արանքը, բայց մի հատ հասկանանք, էլի, ռուսական կողմը ասում էր, որ ռուսական կողմն է կանգնեցրել, ձեր պաշտոնյաներից էլ, ձերս Ոհմակի պաշտոնյաներից էլ ասում են ռուսական կողմն է կանգնեցրել սեպտեմբերյան Արցակում Ադրբեջանի, հիմա Նիկոլը ամերիկացիներին հաջողանալու համար ասում ամերիկացիներն են կանգնեցրել, հետո լավա որ կանգնացրել են, ինչ որ մեկը կանգնացրել է, բայց այդ ընթացքում 250-ից ավել զոհենք տվել եւ թուրքերը ադրբեջանցիները մտել են մեր սուվերեն տարածք, ես չմոռանանք, շատ կարևոր բան է, այսինքն նա իտավող ընդամենը մերսի ասեց ամերիկյան կողմին կանգնեցնելու համար ագրեսիան, ասաց այն մասին, որ Լաչինի միջանցքը փակ, այո, Ադրբեջանը ցեղասպանությունը ուզում իրականացնել, այդ մասերը ճիշտ են, բայց ինքը մեկը պատրաստ է խաղության պայմանագրի, ու չխոսեց այն ուղերձներով, որոնց առկայության դեպքում կարելի էր ներել զուտ էս կտորով Նիկոլի մասնակցությունը էս գեոպոլիտիկ աճուրդին, եթե նա գոնե ասել ինչ պետք է ասել, որ չասեք, ոմանք սիրում են չասել, մենակ քննադատում ես, դե ասա ինչ պետք է ասել, ասեմ, 4 բան պետք է ասել, պետք է ասել առաջինը, Լաչինի միջանցքի բացման հետ կապված կա Հաագայի ՄԱԿ-ի միջազգային դատարանի որոշումը, սիրելի ժողովրդավարություններ համաշխարհային, չէ որ ժողովրդավարությունը ենթադրում է նաև դատական պաշտպանություն, օրենքի ուժ, միջազգային իրավունքի ուժ, ինչու մատամատին չեք տալիս անցելա մի ամսից ավել Հաագայի որոշումը կյանքի կոչելու համար, ինչ ժողովրդավարությունների գագաթաժողով, եթե ժողովրդավարության կարևորագույն նախապայման հանդիսացող դատարանների արկայությունը, վճիրը, կյանքի կոչելու պարտականությունը ձեր բացարձակապես մարակույային չի, ես պահանջում եմ, որ հիմա բոլորը 120 երկրներ, ձեզանից սկսած հարգարժան ԱՄՆ նախագահ, այս պրծնի պերերիվին զանգեք, ձեզ մի զանգեք, որովհետև ես եթերում եմ, բանարեք, զանգեք ձեր ՄԱԿ-ի ներկայացնեին, ասեք, որ ես պետք է դաբիցելնի ես հարցը, պետք է բացվի Լաչինի միջանցքը, կա Հաագայի դատարան, դատարանի որոշում, ասել է Նիկոլը դրա մասին, ֆիքս մասլըմ թե ասել է, Հաագայի դատարանի որոշման մասին, եւ այդ հրաշալի հնարավորությունը, եթե նորմալ մարդ լիներ, օգտագործելու այդ փաստը, որ բոլորը այդտեղ նստած են դրա մասին բարձրաձայնել, նա չի խոսացել, երկրորդը, պետք է ասեր, քանի որ Ադրբեջանը ավտորիտար երկիր է, դաժե դու, պարոն Բայդեն, դա գիտես, որովհետև չես կանչել Ադրբեջանին այս սամիտին, դաժե Թուրքիային էլ չես կանչել ձեր դաշնակիցն, տեսեք, Թուրքիային ու Ադրբեջանին չեք կանչել, երկուսն էլ ավտորիտար երկրներ են, պարոն Բայդեն, պետք է Ադրբեջանին ենթարկել սանկցիաներին, Ադրբեջանի ղեկավարին պետք է ենթարկել սանկցիաներին, որովհետև ժողովրդավարությունն առանց իրավունքի գերակայության եւ երաշխիքների ոչ մի բանա, ինչ ժողովրդավարությունների գագաթնաժողով, եթե մեր հարևանը մեզ փորձում է ոչնչացնել ու միջազգային հանրությունը բացի թղթերից ու հայտարարությունից ոչ մի գործնական բան չի անում, ասել է Նիկոլը սանկցիաների անհրաժեշտության մասին որևէ բան, ոչ, կոմբինացիա ստրյոխ պալցը, հաջորդը, ինչ պետք է ասել Նիկոլը, պետք է ասել Ադրբեջանը ավտորիտար երկիր է, դաժե դուք, պարոն Բայդեն, դա գիտեք, որովհետև չեք կանչել Ալիևին այս սամիտի, հետևաբար Ադրբեջանը, որ ավտորիտար երկիր է,
Լեռնային Ղարաբաղը ո՞նց եք ուզում մտցնել Ադրբեջանի մեջ։ Ադրբեջանը ավտորիտար է, Լեռնային Ղարաբաղը ձեր Freedom House-ի զեկույցով մասնակի ազատ երկիր, շատ ավելի ժողովրդավար, ցուցանիշներով մոտ 4 անգամ ավելի ժողովրդավար, քան Ադրբեջանը։ Չի կարող ժողովրդավարությունը, ժողովրդավարության ժողովրդավարական հասարակարգը մցվել ավտորիտար համակարգի մեջ, դա չի կարող տեղի ունենալ համակարգ ավտորիտար պետության մեջ։ Հետևաբար ես ամբիոնից ասում եմ, որ Արցախը երբեք չպետք է մտնի Ադրբեջանի կազմ, որովհետև նաև բացի պատմային իրավականը, քաղաքականը, որովհետև Ադրբեջանը ավտորիտար է, իսկ Ղարաբաղը դեմոկրատ։ Եվ եթե ձեզ համար արգելի 120 պետությունների ղեկավարներ ժողովրդավարություն արժեք է նաև միջազգային հարաբերություններում, ապա այս հարցը պետք է ռազին ապսիկտա փակել, չի կարող Ադրբեջանի կազմում, ավտորիտար Ադրբեջանի կազմում լինել դեմոկրատական Արցախը։ Ասել են այդպես բան, ոչ, չի ասել։ Վերջինը, պետք է ասել և հետևաբար Արցախի ժողովրդի իրավունքների անվտանգության և բանից առաջ մեզ համար կարևոր է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Զավեշտա, որ նա արևմուտքում վախենում է դրա մասին խոսել, որովհետև արևմտյան տարբեր, հա, հիմնականում եվրոպական շրջանակներից գալիս են փաստաթղթեր, հա, մենք ենք վիզ դնում, հա, իրանց է դա պետք, հա, իրավական խնդիրներ կա, նաև պարտավորություններ, բայց այնուհանդերձ նա չի խոսել նաև ինքնորոշման իրավունքի մասին Արցախի, ունենալով այդ հնարավորությունը։ Այսինքն ինքը այդ 3 րոպեն պետք է ծախսեր, ոչ թե ինքնագովեստի դեմոկրատական էրոգեն զոնաները գրգռելու սեփական օրգանիզմի, այլ պետք է խոսեր Հագայի դատարանի որոշումը կատարելու անհրաժեշտության մասին և միջազգային ժողովրդավարական հանրության պարտավորության մասին դապավելու, Ադրբեջանի դեմ սանկցիաների կիրառման անխուսափելիության մասին որպես համաշխարհային ժողովրդավարության պահպանման կարևորագույն մեխանիզմ, պետք է խոսեր, որ Ադրբեջանը ավտորիտար է, միտեղ չի ասել է, որ Ադրբեջանը ավտորիտար է։ Եվ հետևաբար Արցախը չի կարող նաև այդ պատճառով խցկվել Ադրբեջանի կազմ, և Արցախի ժողովրդը ունի ինքնորոշման իրավունք։ Այս ամենը պետք է ասեր Նիկոլ Փաշինյանը, դրա փոխարեն ինչ որ ինքը ասաց։ Եթե այս ամեն ինչը չի ասել, գնացել է ստերա խոսած է, ինքնագովեստով է զբաղվել, խաբել է բոլորին, այդ ուրիշի խրախճանքին ինքը խի է գնացել, դա ուրիշի խրախճանքն է։ Պրիտոմ այնպիսի ուրիշի, որը այս ընդհանուր լարվածության ֆոնի վրա աշխարհաքաղաքական ակնհայտ է, որ նաև որոշակի անտագոնիստական բովանդակություն և ձև ունեցող միջոցառում է Ռուսաստան, Չինաստան, գլոբալ արևմուտք ես հակամարտության մեջ։ Հետևաբար, ո՞նց կարելի է գնալ մի միջոցառմանը, որտեղ դաժը գոնե ասեիր ես ազգային բաներ, ասեիր լավ ջանդան, գնացել է, ասել է, հարթակեր օգտագործել է ազգային շահը բրդել։ Միամիտ չեմ, Նիկոլ այդպիսի բան չեր անի, ես խեմ ասում, որպեսի հասկանաք, որ անգամ այդ պարագայում, եթե նա գնար ու ասեր ազգային շահից բխող իրական խնդիրները, ասեր ուժեղ պինդ առաջնորդի նման խոսել, ու Նիկոլի դեպքում է սասուտա իհարկե, կարելի էր միտեղ հասկանալ խիա ինքը գնում է ռազմավարական դաշնակից, ռեգիոնալ ամենակարևոր հարևաններից մեկի դեմ, Իրան, Չինաստանի աճող ես ամբողջ բանի մեջ, դերակատարության մեջ, հակա ռուսա, հակա չինա, հակա իրանական միջոցառմանը, որ գնում ես ու սեփական օրակարգ անգամ չես կարողանում բարձրաձայնել, գնում ես ընդեղ, որ ինչ անես, որ ինչ անես, ոչ մի պլյուս երկրին չես բերել, ես հասանք վնասին, բերել ես լիքը վնասներ, դեռ խոսել ես սուտ ու դատարկություն, ազգի օրակարգ առաջ չես տարել, ազգային առաջնահերթություններին չես խոսել, ու ես ամենայն ֆոնի վրա, որ գլոբալ հակամարտությունների այս բազարի մեջ դու վդրուկ հայտնվում ես ուրիշի թայֆում, ուրիշ թայֆում, որը քո օբշի գլոբալ տարածաշրջանային, ռեգիոնալ զարգացումների անվտանգային մարդ արավերները չի բռնում, չի բռնում, տուպը չի բռնում։ Եվ ոնց կարելի է ևս մեկ անգամ ներքաշել Հայաստանը աշխարհաքաղաքական արկածախնդրության մեջ, ոնց կարելի է նորից ներքաշել Հայաստանը հերթական աշխարհաքաղաքական ռուլետկայի մեջ։ Ցանրական դատարանի են
վավերացման որոշումը, հիմարագույն, որի հետ կապված, որի կապակցությամբ հանրապետական երեք դեպիակն է քաղաքական ուժերից, որքանով ես տեսա, որ կազմակերպված ու պաշտոնական տեսակետ է հայտնել, որ դա կուրություն է, այսօր մասնակցելը այդպիսի միջոցառմանը, որ ակնհայտորեն դու ոչ մի պլյուս չունես դրանից, ոչ մի պլյուս չունես, ոչ մի պլյուս չունես դու դրանից, անգամ օրակարգ ազգային չես կարողացել առաջ տանել. Չասեմ նորից, որ դա դեմ է քո ռազմավարական դաշնակցի շահերին, Չինաստանի շահերին, Իրանի շահերին, այն տարածաշրջանի շահերին, որտեղ դու հիմա նախդի մեջ այստեղ այս վիճակն է, պլոճիկ չունեի հրաժարվելու, կամ գող չունեի պլոճիկ հրաժարվելու, ասեի այն տեքստը, որ պետք է ասեի, բայց խի պլոճիկ չունեի, դուք չունեի հրաժարվելու, Պակիստանի չափ չկաս, աչքես լուսը չեն. Հակահայկական քաղաքականություն են իրականացրել, նաև 44-օրյա պատերազմին են պարզվեց, որ հատուկ ջոկատային էր ուղարկել և այլն, բայց հելան հրաժարվեցին մասնակցելուց, ասեցին մասնակցությունը ենթադրում է մեզ վրա որոշակի պարտավորություններ, որոնք չեն բխում մեր ազգային շահերից և գերակայություններից, ու այս հերթական բանն է, Ժողովուրդ ջան, ինչքանի դեռ Նիկոլը վարչապետը և ներկայացնում է Հայաստանը, կլինի բանակցումներ, ժողովրդավարության գագաթնաժողով, Ռաժդեստվինսկի յարմարկա, շորերի ռասպրադաժա, կապ չունի որտեղ, ինքը գյուղատնտեսական տոնավաճառ, կապ չունի, ինքը ամենտեղ մեզ խայտառակ անելու, հերիք չի, նաև բերելու է վնասներ, այդ վնասները դիտավորյալ են. Ես կրկնում եմ, որ դա այլևս ոչ թե դեբիլության, հիմարության, ապուշության, տգիտության, տհասության, տխմարության, դատարկամտության, իդիոտության արդյունքը չէ, այդ սա կա, բայց սա դիտավորյալ են անում, դիտավորյալ, ներքաշելով Հայաստանը ուրիշի խաղերի մեջ, ուրիշի աշխարհակահաղական խաղերի մեջ, առանց էլ մեր դարդը քիչ է, մեր պրոբլեմը քիչ է, մեր անվտանգային մարտահրավերները քիչ են, ինքներս խեղտվում ենք այդ բեռի տակ, մի հատ էլ Հայաստանը դարձնել ռազմենի մանետա, խուրդոցի, խուրդա համաշխարհային քաղաքական բազարների մեջ. Ի խոսքով, Ժողովուրդ ջան, սա էի ուզում ձեզ ասել, այսօրվա ելույթի հետ կապած, հնարավորինս լավ եղեք, կապի մեջ։